Բարի լույս սիրելիներ, այսօր մեր Տեր Իսուս Քրիստոսի անվանակոչության օրն է, և Ղուկասի ավետարանի երկրորդ գլխի մեջ հետևյալ կարճ հատվածն ենք կարդում. Եվ երբ 8 օրերը լրացան, և նա թլպատվեց, նրա անունը Հիսուս դրվեց, ինչպես հրեշտակի կողմից կոչվել էր, երբ դեռ չէր հղացվել մոր որովայնում. Այո, սիրելիներ, սա մեր Տեր Իսուս Քրիստոսի թլպատության և անվանակոչության վկայությունն է ավետարանի մեջ. Հիսուս անուն, մեզ համար այն բացառիկ է, միակն է և անկրկնելի, թերևս աշխարհը շատ դեպքերում արևմուտքը կիրառում է այդ անունը, բայց մեզ համար միակ անունը, որ չենք կարող կիրառել մեր կյանքում, դա մեր Տեր Իսուս Քրիստոսի անունն է։ Յուրաքանչյուր մեկս ունենք մեր անունները, ինչպես ժողովուրդն է ասում, ամեն մարդ իր անունով է ապրում, բայց մենք քրիստոնյաներս ապրում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, և սա ամենակարևոր նշանն է։ Տիրոջ անունը դևերին է սարսրեցնում, տիրոջ անունը պարիսներ է փլուզում, տիրոջ անունը հոգիներ է փխրացնում, և դրա համար այսօրվա ընթերցման մեջ, այս գեղեցիկ տոնի խորհրդի մեջ մաղթում եմ, որ տիրոջ անունը միշտ մեր մտքի, սրտի և հոգու մեջ լինի, որովհետև մեկ անգամ տիրոջ անունը կանչողը հավիտյան պիտի ապրի, և մենք դրա կարիք ունենք, ուրեմն թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը ապրեցնի մեզ, մեր անձերի մեջ, և զորացնի մեզ, որպեսզի իմանանք, թե ումով ենք մենք ապրում, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով և նրա ներկայությամբ, որովհետև մենք էլ իր մարմնի մեկ մասն ու բաժինն ենք։ Աստված օրհնի ամենքիս։